44-օրյա պատերազմից հետո պայեստազորի սպաները 7-8 միլիոն դրամի հափշտակություն են կատարել։ Պատերազմին բազմաթիվ անձանց մասնակից լինելու վերաբերյալ կեղծ փաստաթղթեր կազմելու հանցավոր սխեմայում ըստ մեղադրանքի ներառված են ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Գևորգյանի ղեկավարած երթվյալ ազատամարտիկներ եւ հայրենանվեր մահապարտներ կազմակերպությունների անդամներ։ Քնչական կոմիտեից հանրայինին հայտնել են, թե պատերազմից հետո Արցախի պաշտպանության բանակի 3 զորամասերի ներկայացվել են 74 անձի տվյալներ, որոնցից 21-ի դեպքում առհասարակ պատերազմին չեն մասնակցել, իսկ մնացած դեպքերում անձինք մասնակցել են պատերազմական գործողություններին, սակայն տեղի ունեցել պատերազմի մասնակցության օրերի հավելագրում։ Հանցավոր գործունեության հետևանքով հնարավոր է եղել ընդհանուր վճարված մոտ 12 միլիոն դրամից հափշտակել 7 միլիոն 800 հազար դրամը։ Նախաքննության ընթացքում պետությանը պատճառված վնասի մի մասը, շուրջ 5 միլիոն դրամը, վերականգնվել է։ Գործով մեղադրյալ է 6 անձ, կալնավորված է միայն հարինանվեր մահապարտներ կազմակերպության փոխնախագահ Բահե Սարգսյանը։ Վերաքնիչ դատարանը երեկ պետք էր հրապարակել Գրիգորի Խաչատուրովի խափանման միջոց կալանքի դեմ պաշտպանների բողոքի վերաբերյալ որոշումը, սակայն որոշում չի կայացվել։ Խաչատուրովի փաստաբանի խոսքով դատարանը որոշել է հարցը դնել բանավոր ընթացակարգով քննության։ Մայիսի 15-ին հակակոռուպցիոն դատարանը դռնփակ նիստում որոշում էր կայացրել 3 ամսով երկարաձգել Գրիգորի Խաչատուրովի կալանքի ժամկետը, վերջինս մեղադրվում է փողերի լվացման մեջ։ Ըստ այդ մեղադրանքի նա 2006-10 թվականներին զբաղեցնելով զորամասի հրամանատարի պաշտոնը անցավոր ճանապարհով ձեռքի բերել լանշաշ գույք, ապա օրինականացրել այն։ Իրավապահները շարունակում են բացահայտումներ այն մասին, թե ինչպես են Անետ Կորած զինծառայողների ծնողներից իրենց որդիներին վերադարձնելու համար գումարն է շորթում։ Ամլուրի տեղեկություններով Ոման Մարտին Հակոբջանյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա տեղեկանալով 44-օրյա պատերազմում իր ազգական պարտադիր ժամկետային զինծառայողի և 4 այլ զինծառայողների անետ կորելու մասին հարազատներին խափել է, թե նրանք գտնվում են գերության մեջ և գումարն է շորթել։ Ընդհանուր հափշտակել է 1.5 միլիոն դրամին համարժեք ռուբլի։ Դատանը բավարարել է քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչությունից ներկայացված միջնորդությունը Տիգրան Խաչատրյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ։ Սուրիկ Խաչատրյանի որդին հունիսի 19-ին Գորիսի ավտոտեղ սպասարկման կետում իր մոտ ապօրինի կրած հրազենով կրակոցներ էր արձակել 46-ամյա տղամարդու ուղղությամբ վիրավորել նրան։ Պարեկները հունիսի 15-ին նկատել են, որ Իջևանի Երևանյան փողոցում գտնվող Իջևան սրճարանի տարածքում տեխնիկական միջոցների գործադրմամբ մի տղամարդ փորձում է բացել տեղադրված գարեջրի համար նախատեսված սառնարանի դուռը։ Իջևանի բնակիչ 33-ամյա Վահե Օթարյանը բերմանը ենթարկվել ոստիկանության բաժին։ 3 ժամը 16:50-ի սահմաններում 29-ամյա Արաս Սեդրակյան իր վարած Honda Fit Magnish-ի մեքենայով Երևան-Սևան ճանապարհի 41 կիլոմետր հատվածում ժողովրդին հայտնի հրազդանի նախկին ԳԱԻ Պոստի հարևանությամբ դուրս է եկել երթևեկելու գոտուց և գլխի վար շրջվել։ Վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է Բուժկենտրոն։ Ոստիկանները Էջմիածնի Արագածի Զանգվածի շենքերից մեկում հայտնաբերել ձերբակալել և վաղաշապատի բաժնի են տեղափոխել 35-ամյա քաղաքացու, նա 20 տարի 2003 թվականի ապրիլի 3-ից Ռուսաստանի Սոչի քաղաքի ոստիկանության կողմից հետախուզվում էր գողության մեղադրանքով, խափանման միջոց են տրվել կալանքը։ Կալիֆոռնիայի Վելի Գլեն քաղաքում սպանվել են 2 հայերը, տեղի ոստիկանության 3 անձինք վիճել են ապա կրակել իրար վրա։ 44-ամյա Արկադի Սիմոնյանն ու 38-ամյա Մեսրոբ Մալխասյանը սպանվել են, իսկ 23-ամյա Վան Սիմոնյանին տեղափոխել են հիվանդանոց, նրան ըստ երևույթի մեղադրանք առաջադրվի։ Ըստ ոստիկանության վեճը տեղի ունեցել գործնական հարցի շուրջ։ Վերջերս համացանցում տարածվել էր մի տեսանյութ, որում անայտ անձը անայտ մագնիշի մեքենան վարում է հյուսիսային պողոտայի ոչ երթևեկելի հատվածում։ Պարզվել է, որ տեսանյութն ունի 2 տարվա վաղեմություն։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ճշտվել է անձի ինքնությունն ու մեքենայի մագնիշը, ով 2 տարի առաջ 2021 թվականի մայիս ամսին BMW մագնիշի մեքենայով երթևեկել է հյուսիսային պողոտայի ոչ երթևեկելի հատվածում։ Սույն թվականի հունիսի 20-ին կենտրոնականի բաժնի քրեական հետախույզների կողմից տարված բացատրական աշխատանքի արդյունքում տվյալ անձը ներկայացել է ոստիկանության բաժին։ Մեքենայով մտել եմ հյուսիսային պողոտա մարդկանց համար նախատեսված տեղում, որի համար զղջում եմ։ Վարորդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Վաղարշապատի համայնքային ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Արմավիրի մարզի Գեղակերտ գյուղի մի բնակիչ աճեցնում է կանեպ ու պահում թմրանյութ։ Հունիսի 14-ին ոստիկաններն այցելեցին Գեղակերտ, 60-ամյա տղամարդը նրանց հրավիրեց տուն և հայտնեց, որ բակի կանեպի 8 թփերն ինքն է աճեցրել, նա նաև պատրաստակամ էր ներկայացնել արդեն պատրաստի ապրանք։ Նախաձեռնվեց քրեական վարույթ և նույն օրը կատարված զննության ժամանակ տղամարդը իրավապահներին ներկայացրեց տեղնականաչավուն զանգվածով փաթեթ։
Նմանատիպ տեղեկություն վարշապատի ոստիկանները ստացել էին նաև Ծաղկալանջ գյուղի 67-ամյա բնակչի վերաբերյալ։ Հունիսի 20-ին նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում զննություն կատարվեց նրա տանը։ Տնամերձ հողամասում հայտնաբերվեց մշակված կանեպի 12 բույս։ Տանտերն էլ ներկայացրեց կանեպի կիսաչոր թփեր 1 կիլոգրամ կշռով։ Ըստ 67-ամյա տղամարդու ինքն է աճեցրել կանեպն ու մարիխուանան պատրաստել անձնական օգտագործման համար։ Նման տեղեկություն էին ստացել նաև բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Հունիսի 20-ից երեկը նրանք այցելել են Ակնաշեն գյուղ եւ տեղի 50-ամյա բնակչին պատկանող հողատարածքում հայտնաբերել մշակված կանեպի 166 թուփ։ Նույն տարածքում տեղակայված նստարանի տակ հայտնաբերվել է նաեւ դեղնականաչավուն 53 գրամ կշռող զանգվածով լցված տոպրակ։ 50-ամյա ակնաշենցին հայտնել է, որ կանեպն ինքն է աճեցրել, իսկ տոպրակում իր համար պատրաստված մարիխուանն է։ Բաժնի բարեկապահագետային ծառայության աշխատակիցներն ու համայնքային ոստիկանները Էջմիածին քաղաքում անցկացված համատեղ միջոցառման ընթացքում հունիսի 19-ի երեկոյան Մրանյուտ ապոյնի պայլու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 38-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկության պես միացին ցումոտ հայտնաբերվել է կանեփանման զանգվածով 2 փաթեթ։ Ըստ նրա կանեփն ինքն է քաղել պայրաշ թփերից անձնական օգտագործման համար։ Բոլոր դեպքերով կազմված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 
Օրինի ծառատումների դեմ պայքարի շրջանակներում ոստիկանության տավուշի բաժնում ուժեղացված ծառայություն է իրականացվել։ Բաժնի համայնքային ոստիկանները հունիսի 13-ին վերին կարմիր աղբյուր գյուղի չգործող փայտամշակման արտադրամասում գտել են ընկուզենու և հաճենու փայտից պատրաստված 107 տախտակ։ Արտադրամասի 60-ամյա սեփականատերը ոստիկաններին համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 18-ին ոստիկանության Մասիսի բաժնի ամենքային ոստիկանները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Մասիս քաղաքի 41-ամյա մի բնակիչ թմրանյութ է պահում և օգտագործում։ Տղամարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Նրա խուզարկությամբ իրավապահները հայտնաբերեցին 28 գրամից ավելի կշռով կանեփի բույսի ցողուններ։ Ձերբակալվածի հայտնածով կանեփը քաղել է դաշտերից հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ 41-ամյա տղամարդը հայտնաբերված զանգվածն ու կազմված փաստաթղթերը ուղարկվել են Մասիսի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունիսի 20-ին Մասիսի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Նոր Խարբերդ գյուղի մի բնակիչ տնամերձ հողամասում կանեփ է աճեցնում։ Տեղեկությունների իսկությունը ստուգելու նպատակով իրավապահները մեկնեցին նշված հասցե։ Տեղեկությունները հաստատվեցին։ 70-ամյա տանտերը ոստիկաններին հայտնեց, որ տնամերձ հողամասում կանեփի թփեր է աճեցնում։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվեց տան տնամերձ հողամասի զննություն։ Հայտնաբերվեցին կանեփի 20 բույս և մարիխուանային նման ողզանգված։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության, վարչության և արևմտյան մաքսատուն վարչության Բագրատաշինի մաքսային կետ բաժնի աշխատակիցների համատեղ աշխատանքի արդյունքում կանխվել է մաքսային հսկողությունից ստացված դեղորայքի ներմուծման 2 փորձ։ Որպես Բագրատաշինի մաքսային կետ բաժին են ժամանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, հայր և որդի ՍԳ-ն և ԱԳ-ն իրենց մարդատար տրանսպորտային միջոցներով։ Մաքսային տեսուչի հարցման արդյոք վերջիններս ունեն հայտարարագրման ենթակա ապրանքներ, քաղաքացիները պատասխանել են, որ չունեն։ Հսկողություն իրականացնելու նպատակով մեքենաներն ուղարկվել են խորը զննման անգար։ Առաջին մեքենայի պայեստային հետևի նստատեղի և գազաբալոնի միջև գտնվող հատվածից հետևի կողային դռների միջից պաստառի տակ հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցված տարբեր տեսակի և արտադրության դեղամիջոցներ, դեղորայքի դատարկ տուփեր, ընդհանուր 41 կիլոգրամ քաշով։ Հաջորդ մեքենայի կողային դռների պաստառի տակ հայտնաբերվել են մաքսային հսկողությունից թաքցված մաքսային հսկողության ենթակա ապրանքներ, տարբեր տեսակի և արտադրության դեղամիջոցներ, դեղորայքի դատարկ տուփեր, ընդհանուր 45 կիլոգրամ քաշով։ Ապրանքները վերցվել են և ի պահ են հանձնվել Տրանս-Ալյանս մաքսային տերմինալի պահեստ։ Փաստերի արդիվ կազմվել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություններ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 52 դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 16 պատահար, 27 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։